Տերենտիգրանիս, օրնիսպերի գամիա, բարեց գնարի սաղամո, դա մայիսիս թվիմեբի, սուլշի իսև կավոսի ու ծնավուրի պետեպա, ունդոբլուբաց ուխիլի իսև ուլի սիմեբիս, կանցիր ուլի դղեվի դա ուրուսուլիս կետեպա, սուլի գադաղլիլիա դա ծուխի շեղամեպա, ծաշի դացխեպուլիա իսև պերտա գամաշի, լուջի մարադիսով ասեր, ադգե խամեպա, ամե լագամ սուշև զտաք դեպա, ծեպա թամաշիտ, իսև դարդից ուխիլի, իսև ծոելի իարա, իսև խել շիկակ դեպա մոցխենիլի սաղամո, պետի սեշապոտ դեպ դեմ դու խրմագատա իարա շենքի ստրիքոնս մի ենդե դարդիրոմ դագիամոս, որ նիսպերի գամիա, սուխրիս պրեսկ Հորնիս պերի գամի աշենքի ուխրիս պարավոս վեղա արեմ շուտովեղ դա արդ գիրի սարապրատ ատգան ձլեմի չավորելի մերտման դալի պարավոս։ Հարգի է, այդ ուտ հարգի է։ Հագայր։